Ռուստավիտ 16-ում գրանցված 16 անցքը, սակայն 2 16-ամյակ է շենքի այս կմախքում միայն քամիններ են ապրում։ 88-ի երկրաշարժից առաջ այստեղ կարի ֆաբրիկաներից մեկի հանրակացարանն էր, զբաղեցված էին բոլոր սենյակները։ Երկրաշարժը շենքն ավիրեց, մնացածը թալանեցին բնակիչները։ Այժմ մնացել են միայն հենասյուները։ Հարակից շենքերի բնակիչները դժգոհություն են հայտնում, թե շենքի տանիքից ու պատերից ժամանակ առ ժամանակ սաստիկ քամիների ընթացքում ու դրանցից հետո քարեր են թափվում։ Բակում երեխաներ են խաղում։ Նրանցից ամենաարկածախնդիրներն էլ հակառակ բոլոր զգուշացումներին համարձակվում են բարձրանալ ավերակի հարկերով։ Մի քանի սերունդ է այս պայմաններում մեծացել, սակայն պետք չէ հույսը դնել բախտին, այլ արձագանքել։ Երևույթը հղի է վտանգներով, վիճակը տարեց տարի ավելի է բարդանում։ Ստեղ խաղում ենք, քարեր էին ընկնում, մեր թաղեցը մի ատերխա կար իրա վրա իրենք է քարերը։ Հետո ինքը վնասվել էր։ Հա, ձեռքը ճղվել էր, բլոկվել։ Մեծ քարեր են։ Ոնց քանի կարող ես ցույց տալ։ Հա, մյուսքը։ Պատմես ոնց եք բարձրանում, բա վտանգավոր չի։ Ասա, ես չեմ ուրցանում, բայց երեխեքն որ ուրցանում են, ոնտեղից քարանում։ Ավերակներում տարիներ առաջ անտուն մարդիկ էին տեղավորվել, հետո նրանք էլ հեռացան։ Տարածքն էլ վերածվեց աղբավայրի ու հանրային զուգարանի։ Ուժեղ քամիների ժամանակ քար էր թափում երեխաների գլխին։ Մի անգամ է կսրճվի, կքանդվի, երեխեքի գլխին կնի խայտառակություն կերնի։ 30 տարի այս շենքը սենց է, 30 տարին է խաղում են։ Սկսած իմ տղերանցի, վերջացած թոռներից։ Ամուր շենքա, թե չեն քանդելու թողտաներից բանի դոմիկավորներին, իրանց մարգան սարքեն մտնեն ապրեն։ Չեն մտածում այդ մասին, այդ ժողովրդի մասին, մեղքն են, գոնե շենքա, պատրաստի շանքա, ու մեր տան կսարքեն, ամենքն էլ իր տունը կարա սարքի, կհավարի, բայց ոչ թե սենց 20 ավել 30 տարի արդեն վերընգած այս շենքը քարուքանդ։ Բազում 2 համատիրության նախագահ Տիկինովսան նանով հարևան 12-րդ շենքում է ապրում, անընդհատ հետևում է անցուդարձին, զգուշացնում աղտոտողներին ու փորձում կանխարգելել աղբի կուտակումն այստեղ, սակայն ինչպես ասում են, սև գործը մթանն են անում։ Սարքել են արդեն աղբանոց, ով ինչ աղբունի լցնումա տեղ, տուալետի տեղ օգտագործում են, նենցավոր շատ վատ վիճակմա, կրիսները լցվել են, բարձանում են շենքերը։ Մի քանի տարի առաջ խնդրով մտահոգված անձիկ դիմել էին համայնքապետարան, պատասխանել էին, որ շենքը համայնքին չի պատկանում։ Դիմել էին նաև սեփականատիրոջը, բայց ապարդյուն։ Դիմել ենք մի անգամ քաղաքապետարան, ասել են, մեզ չի պատկանում։ Դիմեք համապատասխան տեղ։ Մենք էլ Շամյանին, ես ինքս դիմում եմ գրել, պատասխանել են, որ հնարավորություն չունենք նորոգելու։ Ի վերջո վտանգից ապահովագրվելու համար շենքի բնակիչները խնդրում են շենքը իզոլացնել, արգելելով մուտքը։ Հերմինե Յավերյան, Արենավաքյան, Մոլորակ։